Parevces, Aramadan Hastani Bedagan Herusta de Sutian Yeteri Luru Hertagan Togargumne, Isorieterov. Aramadan Hastani Hanra Bedutian Askain Jovi, Yerguazardas Utavagan in Dutuneru Hertagan Teknazun. Ein Tabimech, Hairun Dunere, Odaratsvadzen. Turkian Haitnevadze, Yerku Kariaranka, Iran, Teamerigal Miazan Hankner. Magimartu Iravunkneru Kerakuin Hansnagadara Gatadabarde, Bahestini Jovurti Himnara Iravunknerun Hante, Botnazagutunera. Սուրյո հարավին առնվազն 32 մարդ զոհված է, շարք մահապեկչություններով հետևանքով։ Հունաստանի մեջ կշարունակվին անդարային հրդեհները։ Խորեն Աբրահամյանը իր տեխնազություն առաջադրած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեխնազուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնազույն գոմը իրականացվող ստորագրահավաքը կգայանա հատուկ հաստատված ցեվաթուղթերու միջոցով։ Տեխնազույն պետք է ներկայացնե ինքնագենսակրություն, կորձունեության համառոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովը կգազմվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակիրը ունենալը բարդատիր է պատգամավորության տեխնազույն համար։ Տեխնազուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներգայացնե Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներու առնվազն 200 ստորագրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության Գայքեչեն։ Այն տարի նախկին հայաբնակ Բեյ թաղամասի ուսումնասիրություններով զբաղվող Բերկա Յելդերմը ներգայացուցած է քանի մանրամասնություններ իր աշխատանքեն։ Բերկա Յելդերմը նշած է, թե Բեյ թաղամասին մեջ ապրած են հայեր, թուրքեր և հրյաներ, սակայն հայերը ուրույն հետ կմնացած է։ Իսկ ահաբատմապան Մուրադ Ուչանները, ով մասնակիտացած է այն տաբի հայերու պատմությամբ, նշած է, որ երեկոյան ժամերուն թաղամասին մեջ հայերու դուներեն լսված են թաշնամուրի հնչյուններ։ Գայքը նաև գշեշտ է, թե ներգայիս պերգության մզգիթը նախկին հայկական Սուրբ Աստվածածին եկեղեցին եղած է։ Դեյլի Սաբահը ձավալուն հոտված հրապարակած է Թուրք-Իրանական և Թուրք-Ամերիկյան հարաբերություններու մասին, շեշտելով, որ Իրանի դեմ գիրարվող բաժամիջոցներուն որպես արդյունք Թուրքիան հայտնված է այս երկու պետություններուն մեջտեղը։ Մասնավորապես հոտվածակիրը նշած է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանի դեմ սկսած են հերթական պատերազմը և կցանկանան, որ յուրաքանչյուր երկիր իր ներդրումը ունենա Թեհրանի դեմ պայքարին։ Ներգաբահին Ամերիկայի Միացյալ Նահանգները մտադիր է ամբողջապես արգելափակելու Իրանական նավթի արդահանումը, անոր փոխարեն համաշխարհային շուկային ավելցնելով Սաուդական Արաբիա նավթը, ինչեն գդուժե նաև Թուրքիան։ Ըստ այդմ, Ամերիկայի Միացյալ Նահանգները Անկարային կբահանչե կամ գրջադել իր արևդրաշրջանագարության ծավալները Թեհրանի հետ, կամ այլ սպասել հետևանքներուն։ Թուրքիա արևդրային բալադի և արևդրային բորսայի նախակա Մուստաֆա Ռիֆիդը հաստատած է, որ Ուոշինգթոնը բարձրացնած է իր պահանջները։ Փանակցությունները կշարունակվին, բայց արևդրային բալադը գլդրականապես թեմ է Իրանի հետ արևդրային սահմանապահումներուն։ Հեղինակի խոսքով, խնդիրի հիմքը Իրանի միջուկային ծրագիրն է, որ մեր Միացյալ Նահանգները դուրս եկան։ Հեղինակը գրած է, թե Թուրքիան բազմիցս աջակցած է Իրանին, երբ վերջինս ծանր պայմաններում մեջ հայտնված է մագի բաժամիջոցները ուժի մեջ մտնել է ետք, բայց Իրանը հաջող կանդես է Թուրքիո այդ բարեկամակցությունը։ Այսօր Թուրքիան կպահանջեն, որ Սաուդական Արաբիային նավթ քնե, այն բարակային, որ Թուրքիան նավթամուղով նավթը ուղի Իրանին կստանա ավելի ցածր քիներով։ Վերջը գեզրակացնե, թե ներգաբահին Թուրքիան հայտնված է Ամերիկայի Միացյալ Նահանգներու և Իրանի մեջտեղը։ Մագի մարդու իրավունքներու քերակույն հանձնագադար Զեյդր Ադել Հուսեյնը իր մտահոգությունը հայտնած է Պաղեստինի բռնագծված դարաստներուն արգա իրավական իրավիճակին գաբակցությամբ, ըստ որուն դեղի կունենան կամայական ցերպակալություններ, քաղաքացիական անձերու հանդեպ կիրականացվին գանխամտածված հարձակումներ և հարգատիր դեղահանումներ։ Զեյդը նշած է նաև Իսրայելի և Գազայի սահմանին դեղի ունեցող բռնություններու մասին, որոնց պատճառով քանի մտասնյակ պաղեստինցիները սպանված են։ Հակառակ որ Միացյալ Ասկերու գազմագերբությունը ու Եգիպտոսի կառավարությունը չանկեր թապեցին Իսրայելի և Համաս խմբավորման միջև հրատատարի հայտարարման ուղղությամբ, սակայն իրավիճակը գշարունակ է մնալ չափազանց փխրուն։ Գազայի մեջ վերջինս պանություններուն հետ կապված Փարսակույն հանձնագադարը նաև նշեց, որ մարդու իրավունքներու խորհուրդը մայիսին վճռած է կորձ ուղարկել անկախ միջազգային հարցերու հանձնաժողով։ Փարսակույն հանձնագադարի խոսքով գենսական նշանակություն ունի վերջին փողոքի ցույցերու պատճառներուն բացահայտումը։ Սուրյո հարավի SOA-ի նահանգի մեջ հուլիսի 25-ին առնվազն 32 մարդ զոհված է, տասնյակներ վիրավորված են, շարք մահապեկչական գործողություններու հետևանքով։
Ապեկչական գործողությունները գազմագերված է իսլամական բեդություն խմբավորումը, երկրի կառավարության վերահսկողության դակ գտնվող շրջաններու մեջ։ Ավելի վաղ, Սանա լրատվական գործակալությունը հայտնած է, որ հուլիսի 25-ին հուժգու բայթում որոդացած է Սուրյո հարևարը մուտքի Էսուեյդա քաղաքին մեջ։ Գործակալության դվյալներով մահաբարդ ԱԱՊԳ-ից 5-ինգ պայթեցուցած է շուգայի տարածքին։ Հունաստանի մեջ բերենգված հրդեհներուն վերապերյալ Հունաստանի սոցիալիստական գուսակցություններու դաշինգ Անտարասիայի տարածած հայտարարության մեջ նշված է, որ Հունաստանը չի գրնար ժողովրդին պաշտպանել հրդեհներեն։ Անտարասիայի տարածած հայտարարության մեջ հատուկ ուշադրություն դարձվին այն հանգամանքին, որ երկրին մեջ ծախսերն ավելի շատ ուղղված են ըստ պարազինության, քան ընկերային ծառայություններուն։ Ռազմական ծախսերուն և արդակին բարդքի վճարումներուն պատճառով ընկերային ծառայություններուն շատ քիչ գումար հատկացված է։ Երկրին մեջ պակված է անդարադնդեսության դեսչությունը։ Գրջատված են հագահարթերային ծառայության ծախսերը, չեն օգտագործվիր անհրաժեշտ ցարքավորումներ։ Այդ ամենում պատճառով հնարավոր չեղան ցերնարգել գանխարգելիչ միջոցառումներ, նշված է հայտարարության մեջ։ Այսօրվա համար նախադեպած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի ներկայացնենք համշենական ժողովրդական Մոնա Մոնա ստեղծագործությունը Արամ Սիսյանի կատարումներեն։Ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխոնական Գայթեչեն։ Մնացեք խաղությամբ։